Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր մարտի 1-ն է։ Շատերը տեղյակ եք, որ Երևանում իրադարձությունները սրվել են ցուցարարների ընդդիմության, այսպես կոչված, եւ օրենքների տառը պաշտպանող իշխանությունների միջև։ Այս ընթացքում բոլորդ էլ տեղյակ եք, թե ինչոց է այդ ամենը կապված է նախագահական ընտրությունների հետ, եւ 19-ից հետո, անմիջապես ամսի 29 փետրվարի Լևոն Տեր-Պետրոսյանը հաստատվեց, ինքնահաստատում հայտարարեց Ազատության հրապարակում եւ գիշեր-ցերեկ մարդկանց պահեց այդտեղ։ Դեպքերի հաջորդականությունը շատերը կարծում եմ գիտեք եւ չարժի անդրադառնալ այդ օրերի ընթացքի վրա։ Միայն ես պետք է վերադառնամ երեկվա վերնագրում տեղադրված լույս որդի մեջ, որտեղ գրված էր լևոնիզմ եւ հիպիզմ այս գաղափարը, որտեղ վերջը պետք էր այս ամենը մի բանաձևով, մի գաղափարախոսությամբ կամ մի փորձի արդյունքներով ընդհանրացնել, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչի հետ են կապված այս ամենը եւ ուր են գնում։ Պարզ է, որ երկրագնդի վրա իշխում են տնտեսական եւ քաղաքական ուժեր, որոնք որ աշխատում են օրուգիշեր, նույնիսկ տարիներ, տասնամյակներ, դա էլ ասեցի։ Դուք պրոտոկոլները կարդացիք եւ կարդում եք, այդ պրոտոկոլները ձեզ բերեց մի ընդհանուր իրավիճակի, որպեսզի հասկանաք, դա այն սաքսաուլն է, սաքսաուլը գիտեք, անապատում փշե բույս է, որի արմատները տասնյակ մետրերի են հասնում, որպեսզի ավազների տակից ջուր վերցնի եւ անբարենպաստ պայմաններում կարողանա պահվել։ Փաստորեն դուրս է գալիս, որ պրոտոկոլների հետ կապված այս սնունդը, որը ստանում է համաշխարհային քաղաքականությունը այսօր, մենք միայն տեսնում ենք ավազի վրա նրա փշոտ տերևները, բայց իրականում նա է, որ ամեն ինչ պայմանավորում է եւ համաշխարհային պատերազմները, եւ հեղափոխությունները, եւ կայսրությունների կործանումը, եւ ժողովրդավարության հաստատումները, եւ ժողովուրդների միջև եւ թշնամություն, բարեկամություն, կապեր, կարճ ասած, դա մի կառավարման պրոգրամ է, որը որ իր խորքում, ավելի խորքում, գենետիկայի մեջ, խոսքը վերաբերում է պրոտոկոլներից եկող գաղափարախոսությանը, որովհետև դա պիտի վերջը կիրառվեր երկրագնդի բնակչության վրա, եւ մենք էլ մաս կազմեինք դրան։ Իսկ այդ բոլորը գալիս է արդեն այն գրքերից, որոնց մարդկությունը ստեղծել է հատկապես կառավարելու արվեստը որոշ մարդկանց ուսուցանելու համար։ Հենց այնպես ինքնանպատակ մարդկությունը չէր կարող ապրել նետ ու աղեղով կամ ինչ-որ յուղատնտեսությամբ զբաղվելով։ Հասկանալի էր, որ ստեղծված են մարդկային համայնքներ, զանգվածներ, պետությունների միջև հարաբերություններ եւ պետք էր, որ ինչ-որ խումբ գլխի ընկներ, թե ինչ օրինաչափություններով կարելի է հասնել այնպիսի մի բարձրության վրա, որ մնացածներից առաջ անցնել։ Եվ ասենք դրանք կրոնական ասպեկտների վրա, բայց նաև գիտական ասպեկտների վրա, հիմնականում հոգեբանական գիտությունների վրա հիմնված, որոնց հիմքում էլ ընկած են դասական փիլիսոփայության հիմունքները, մարդու հոգու, բնավորության, ներաշխարհի, զարգացման, դաստիարակման, կառավարման, տիրապետման գիտությունները, սրանք ում ձեռքին որ կա, ով որ տիրապետում է, ուրեմն նա կարող է իր համար շատ ազատ ապահովել ապագա, սնունդ, ջերմություն եւ գոյատևել, եթե նման իհարկե տեսակները կան եւ դրանք կան անպայման։ Պրոտոկոլների ամբողջ էությունը նրա մեջ է, որտեղ մի խմբավորում հասել է այնպիսի մի գագաթնակետի, որ իր մեջ ներառել է մարդկության փորձը, հասարակական գիտությունները, նրանց կիրառական մեթոդները։ Սա է, ով գիտի պրոտոկոլները եւ նա կիրառում է իր կյանքում, կամ երկու նպատակ ունի դա, կամ հարձակողական, կամ պաշտպանական։ Քանի որ դա կախված է, ասենք, բնույթից, թե այդ պրոտոկոլները ինչպես է գործածում։
հայ տեսակը պրոտոկոլների օգտագործման միակ ձևը կամ ճանապարհը դա պաշտպանողական կարող է լինել։ Պիտի իմանա, որպեսզի հասկանա, եթե մեկը գալիս է իր վրա հարձակվելու, նա պաշտպանողական միջոցներ ձեռնարկի կամ հանկարծ սթափությունը չկորցնի։ Այս է այն միտումը, որը դրված էր կայքի մեջ, եւ ես տեսնում եմ, որ դուք բոլորդ էլ գիտակցաբար մոտենում եք այդ հարցին եւ կարդում եք։ Ես նույնիսկ մեկնաբանությունների մեջ տեսա, որ այդ հարցը ձեզ ցավ չպատճառեց կամ չանհանգստացրեց։ Մի քանի խոսք պրոտոկոլների մասին, ասեմ, պրոտոկոլները 19-րդ դարի սկզբներին հայտնվեցին, 1897 թվականին արդեն մշակված էին, ասենք գաղտնի բաց ժողովներում քննարկված իմաստունների կողմից սիոնական եւ այն ժողովուրդները, որոնք կարող են ուսումնասիրել դա առանց վախենալու, ապա կարող են իրենց ազգային քաղաքականության մեջ ճշգրտումներ մտցնել, զինվել գիտակցությամբ, դաստիարակվել եւ համապատասխան պաշտպանական մեթոդներ։ Նրանք, որոնք որ կուզեն դա օգտագործել հարձակման համար, կարծեմ դա ուշացած ձեռնարկ կլինի նրանց համար, որովհետեւ հարձակման համար պրոտոկոլները օգտագործող ժողովուրդը արդեն կա եւ նա զինված է մինչեւ ատամներ, ինչպես ասում են, ավելի խորը, որովհետեւ դա իրենց դաստիարակության կրթության մեջ տեղ է գրավում, ինչպես վարվել հարևան ժողովուրդների ազգերի հետ եւ դա սկսում են վաղ հասակից եւ այլն դա կա։ Ուրեմն նրանք, որոնք որ պետք է օգտվեն պրոտոկոլների գիտությունից, անպայման պետք է ունենան պաշտպանողական ստրատեգիա, պաշտպանվեն պրոտոկոլները իչարս օգտագործող կամ հարձակողական օգտագործող ժողովուրդներից։ Սա է իրականություն։ Հիմա տեսնենք, թե մեր դեպքերը, որոնք որ կատարվում են հայ ժողովրդի հետ, ինչքան են կապված դրա հետ, ինչ հարցով եւ այլն։ Ես ձեզ օրինակներով, փաստերով, որը կատարվել են, ասեք, ես վկա եմ եղել, դրանք ձեզ ցույց կտամ, որ մեր բոլոր գործողությունները հասարակական, քաղաքական, տնտեսական, ամեն ինչի կյանքում կապված են պրոտոկոլներից բխող դրույթների հետ։ Պրոտոկոլներից բխող տարբեր ազգերի մրցավազքի հետ, որը արտահայտվում է, ասենք, քաղաքական դաշտում, ֆինանսական դաշտում եւ դրանից բխող բոլոր հետևությունները, թե ինչպես ֆինանսական միջոցները ըստ պրոտոկոլների դրույթների կարող են մարդկանց կամ մնացած պետությունների ճակատագրերը որոշել։ Ուրեմն բոլորը գիտեք Ռոթշիլդ բանկային համակարգի ներկայությունը եվրոպական բանկային համակարգում Միացյալ Թագավորության մեջ Անգլիա, Մեծ Բրիտանիա եւ դրա ազդեցությունը բոլոր երևույթների վրա։ Ես կանդրադառնամ, քանի որ դրել էի հիպիզմ արտահայտությունը, միանգամից հիպիական շարժումը ձեզ կբացատրեմ, որից հետո կանցնենք լևոնիզմին եւ դուք կտեսնեք, որ դրանք երկուսն էլ բխում են երևույթից, որը որ ես ձեզ ներկայացրել եմ։ Միայն հարկավոր է պարզապես, եթե ես խոսում եմ լսարանի հետ, ասենք 10-րդ դասարանի ծրագրով կապված եռանկյունաչափության հետ եւ այլն, ապա այդ լսարանը պետք է պատրաստ լինի, խոսքը վերաբերում է ձեզ, գոնե իմանա նախորդ հանրահաշվական հանրահաշիվը, թվաբանությունը, երկրաչափությունը, այլապես անհնար է։ Ուրեմն ես ձեզ կբացատրեմ հիպիզմը, հույս ունենալով, որ դուք արդեն տեղյակ կլինեք այսօրվա իրադրության մեջ, թե ինչպես պետք է, ասենք, նույն պետության մեջ հասարակական կառավարման այս կամ այն լծակը տիրապետի նույն օրենքների տակ գտնվող այլ խմբերի աշխատանքին կամ գիտակցության վրա ինչպես պետք է ազդի։ Արդեն ոչ թե պետություն հարաբերություններում, այլ ներպետական հարաբերություններում ինչպես դա պետք է արտահայտվի, որպեսզի պրոտոկոլների գիտությունը ունեցող հարձակվող տեսակը այդ պետության օրենքների մեջ կարողանա տիրապետող հանդիսանալ, այսինքն ինքը որոշի, ինքը իրագործի, ինքը կերակրի, պահպանի պետությունը, բնակչությունը եւ այլն, բայց ինքը լինի այդ տեսակը լինի կառավարողը։
Նախ հիշում եք շատերը ջայլները Beatles-ների հանդիպելը, մեջտեղ գալը Միացյալ Նահանգներում 10 պատանիների այդ գիտարներով խումբը, որը քարաձայն երաժշտություն էր արդեն տարածում կամ հաջողության հասավ։ Beatles-ների հայտնվելը կապված էր թե ով է ֆինանսավորելու այդ երիտասարդներին, ինչ է նշանակում երաժշտախումբը ֆինանսավորել։ Այդ նշանակում է ամենաթանկագույն թանկանոց սրահները վարձել, ամենահայտնի թերթերը և լրատվական միջոցները հեղեղել գովազդներով և հասարակությունը արդեն պարտված է։ Կապ չունի երգերի բովանդակությունը, երաժշտության մելոդայնությունը, ոչ մի բան կապ չունի, որովհետև երաժշտությամբ կարող եք դուք այս առաջի տվյալներով գրավել քաղքենուն, դարձնել ձեր գործիքը, խոսքը վերաբերում է երաժշտական Beatles-ների գոյությանը։ Հետագայում երաժշտական մեկնաբանները կտան այդ երաժիշտների համապատասխան գնահատականները, իհարկե վարձով, եթե նրանք վճարվեն, որովհետև ասենք երաժշտական քննադատները դրանք լրատվական աշխատողներ են, որոնք արդեն գործիք գցեն մարդկանց ուղեղների վրա ազդելու գրավոր տեսակը, բացատրություններ տալով, համեմատելով, խառնելով, եւ Beatles-ները կարող են գալ համաշխարհային առաջի շարքի վրա որպես երգիչներ եւ եթե հիշում եք դուք այդ թվականներին 60-ական թվականներին, որ Beatles-ները հայտնվեցին, սրահները իրենց պահում էին երաժշտական սրահները։ Նրանք երգում են գիտարներով, ինչ որ բաներ են ասում, որը կարելի է լսել նաև, կարդալ, գրականություն կա, բայց երաժշտության մելոդայնության մեջ հանկարծ սրահը ալեկոծվում էր եւ սկսում էին լաց լինել, հիստերիկ, դիտել եք, երբեմն ջարդել աթոռները, անբացատրելի։ Այսինքն սա դուրս էր գալիս, որ երաժշտական զենքը ձեռք բերած այս խումբը նորից թաքնագիտությամբ կարողանում է սուզվել մարդու հոգեբանության ամենազգայուն տեղերը եւ ներազդել նրա զգացական աշխարհի վրա։ Այդ արտահայտությունները դրանք են։ Հետևաբար երաժշտության տեսակը, ձայնը, գործիքավորումը, գովազդը, շատ բաներ, սանրվածքները, այսինքն անկրկնելի սանրվածքներ, որոնք դրանից առաջ չեն եղել, որտեղ մարդու հուզական աշխարհի բալանու կոդերի մեջ մտնում են այդ ամեն բաղադրիչները։ Եվ դրանից հետո բացում են դռները, մարդը իրեն սրահում պահում է այնպես, ինչպես դուք գիտեք։ Լաց է լինում, թռչկոտում է, ուշքը գնում է եւ այլն։ Սա հոգեբանական զենքի մի տեսակ է երաժշտության միջոցով, որը որ կիրառվեց 60-ական թվականներին։ Դրանից առաջ մենք չգիտենք, թե երաժշտությունը ինչպես է ազդել մարդկանց վրա, չնայած ունենք, ասենք, որոշ տեղեկություններ հունական դիցաբանությունից, հունական դիցաբանության մեջ, Բոդիսևսի ճանապարհորդության մեջ այսպիսի մի դրվագ կա երաժշտությամբ ինչպես է փոխվում մարդը, այսինքն բացվում է հուզաշխարհը եւ նա որոշումներ է կայացնում, ինքն էլ չհասկանալով թե ինչ։ Բոդիսևսի ճանապարհությունը դեպի գեղմը իր արգոնավորտներով, որպեսզի ոսկի գեղմը գտնի, նրանց իմաստունը արդեն ասել էր ճանապարհի հետ կապված դժվարությունների մասին եւ Էգեյան ծովի վերջում նկարագրել էր, որ կա մի կղզի, երբ որ դրա մոտով անցնեք, ապա կլսվի երաժշտություն, երաժշտություն ինչպես պետք է լինի, տարբեր ռիթմեր են եւ այլն, եւ երգեցողություն, որին դուք չեք դիմանա։ Ձեր մեջ կառաջանա մի ընդհանուր որոշում, թողնել գործը, թողնել աշխատանքը, թողնել նպատակը ու գնալ այդ երաժշտության կողմը։ Դա զգուշացված էր Բոդիսևսին։ Եվ դրա պայքարի ձևը Բոդիսևսին առաջարկված էր, որ անպայման ականջների մեջ պետք է բամբակ մտցնել եւ կանցնեք այդ տարածքաշրջանով, այդ նավորդներով։ Բոդիսևսը այդպես էլ արեց,
երբ որ արգունավորները մոտիկանում էին, երբ լսվեց այդ առաջի ակորդները երաժշտության, բամբակ ու լողացին, անցան, բացեցին։ Փաստորեն ես նա ինչու եմ ձեզ ասում լևոնիզմ, ասենք հիպիզմ, որովհետև դուք չեք կասկածում, որ ես այդ գիտությունների մեջ բավականին գիտակ եմ։ Հետևելով իրադարձություններին, ասենք ամսու 19-ից հետո ես օր-օրի վրա ձեր հաղորդումներ էի տալիս։ Ինձ հետաքրքրում էր տեղի կունենա երաժշտական բալանու օգտագործումը։ Այսինքն կաբալիզմը, որը ես կասկածում էի, ասենք, բանի մեջ, պրոտոկոլները ձեզ ներկայացնելու ժամանակ, այսինքն տեղի կունենա վերջի զենքի օգտագործումը, երբ որ պատրաստված զանգվածը արդեն որոշում չունի, ինչպես ասենք Բիթլզի համերգների ժամանակ, եւ իրադրությունը արդեն իր ձեռքն է վերցնում նվագողը, որի ժամանակ հանդիսատեսը լրիվ տրվում է նրան եւ ուղեղն անջատում է։ Այսինքն լաց է լինում, հուզվում է, ուշքն է գնում, կարող է կոտրի, կարող է սպանի, ինչ ասես անի։ Այս գիտության ձևը, այս հոգեբանական պահը ինձ շատ էր անհանգստացնում։ Եվ ես ուշադիր հետևում էի դեպքերին, որովհետև երբ որ հայտնվեց դհոլ զուռնան, դա դեռ չէր նշանակում, որ հայտնվել է Բիթլզը կամ երաժշտության այն ելևէջները, որոնք պիտի հոգեբանությունը խառնեն։ Վերջի դեպքին 29-ին արդեն, երբ որ բեմահարթակի վրա նվագեց արտասահմանյան երաժշտությունը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը պարեց։ Այս իմիջիայլոց հաղորդումը դրված է, այդ էդիթ է արված, որոշ փոփոխություններ է արված, բայց հետաքրքիրն է, որ արագացված է այդ հաղորդումը, դուք կտեսնեք այդ երաժշտական պահի մեջ, որ առաջի զոհերը երաժշտության կոդի բանանիները հարթակում կանգնածներն են։ Նրանք նույնպես սկսեցին ցատկոտել։ Դեմիրճյանի տղան, հետևում կանգնածները եւ բոլորը սկսեցին պարել։ Եվ այդ պարի ժամանակ, երբ որ տեղի ունենում գիտակցության անջատումը, նրանց դեմքը ողողված էր ապուշ ժպիտներով, դա արդեն քաղաքական գործիչի ժպիտ չի։ Եվ այս պարը, որը կատարվեց, արդեն ասում էր, որ արգոնավորտները բամբակ չեն դրել եւ մոտենում են կղզուն Հոդիսևսի հետ, զգուշացված չէ։ Դրան հաջորդած, չգիտեմ իշխանությունները որքանով են իմ ասածները պատկերացնում կամ հասկանում, բայց դրա հաջորդ առավոտյան արդեն պետական անվտանգության ուժերը ինֆորմացիաներ ունեին, որ զինված են, նռնակներ ունի ժողովուրդը եւ բան, եւ պիտի զինաթափեն, եւ այդ բոլորը 1000 մարդ վրաների տակ քնած է արդեն, այդտեղ հերթապահում են եւ այլն, այս բոլոր քայլերը մեկը մյուսին հաջորդող քայլերը հայտնի դարձավ, որ պարի հետ է կապված, Լևոնի պարը։ Ինչու պարեց Լևոնը, ինչու օգտագործեց այդ բալանին։ Ցույցերին, նստած ցույցերին, ժողովրդային այդ խոսակցություններին հետևողները դուք մենք բոլորս էլ տեսանք, որ մարում է կամաց հանրահավաքների նպատակը, այսինքն նոր ոչինչ չի առաջանում, ընդհակառակը մեկը մյուսի հետևից խորտակում են այն հույսերն ու բաստիոնները, որի վրա Լևոն Տեր-Պետրոսյանը դրել էր իր հիմնական խաղագումարը։ Չեմ ասում, որ հրապարակում գումար է ծախսվում, արևածաղիկ է չրտվում, դրանք չեն, դրանք բոլորը մի կողմ գցեք։ Ամենակարևոր հանգամանքը եղավ, որ մի ամբողջ զորագունդ միացավ Հայաստանի իշխանություններին
եւ կոալիցիոն կառավարության մեջ տեղ գրավեց։ Դա Արթուր Բաղդասարյանի ֆենոմենն էր։ Արթուր Բաղդասարյանը ճակերտավոր եմ ասում։ Ես նրա մասին ասել եմ հաղորդումների ժամանակ, որ շատ խելացի քաղաքական գործիչ է։ Ընտրությունների հաջորդ օրը նույնիսկ բոլորը ինչ որ բևեռացման մեջ էին, ես մատս դրեցի այդ տղայի վրա, ասեցի, այս տղան ափսոս է, սա 40 տարեկան բարձր կրթությամբ մի որոշ շփոթումներ ունի կապված տարիքի հետ, բայց նրան մեծ ապագա է սպասում։ Իշխանությունները անպայման նրան պետք է տան, նույնիսկ եթե չեմ սխալվում, ըստ մեծ սպառնացի եւ Սերժին եւ Քոչարյանին հեռուստատեսության, որ եթե անուշադրության մատեն Արթուր Բաղդասարյանի այս հայտկանիշները եւ նրան դուրս հրեն, ապա շատ կտուժի հայ ժողովուրդը։ Այսպիսի բաներ եմ խոսացել, գնացեք նայեք։ Ոչ թե նրա համար, որ 270,000 ձայն է հավաքել, կամ ինչ որ հանդիպել է Արտասահմանյան դեսպանների հետ առանձին բանակցություն է, ոչ, դա կապ չունի։ Անհատապես, այսինքն նրա աուրայից բխող հատկությունները ինձ հատկապես ինձ, որտեղ ես այդ գիտությունը գիտեմ, լսում եմ նրան, ինձ մոտ առաջացրեց այդ տղայի գործնեության համար հրապարակ կամ ճանապարհ բացելու անհրաժեշտությունը։ Չգիտեմ նորից, ինձ էլ լսե, գրքեր են կարդացե, մարդկային հատկություններից պետական շահեր են արել եւ այլն, հայտարարվեց իշխանությունների կողմից Սերժ Սարգսյանի նախագահություն, որը նախագահ է արդեն, նրա կողմից կոալիցիոն կառավարություն ստեղծելու անհրաժեշտությունը եւ ընդդիմությունից պահանջվեց, որ անպայման արձագանքեն կոալիցիոն կառավարության կազմը։ Սա Սերժ Սարգսյանի կողմից մի այնպիսի քայլ էր, որը պիտի անպայման զտեր, բևեռացներ ամբողջ հայկական քաղաքական աշխարհը, ուրիշ ճար չկար։ Նրանք, որոնք որ իսկապես հայրենասերներ էին եւ չէին ծառայելու պրոտոկոլներին, կաբալային, էսկոմենկոմ, նրանք պիտի անմիջապես գային միանային։ Ասենք Գեղամյանը պիտի միանար, Արթուրը Բաղդասարյանը պիտի միանար, Վազգեն Մանուկյանը դե ասենք չնայած ձայն չունի, բայց նա էլ կարող է ծիկրակել, որ ես էլ այստեղ եմ։ Անհասկանալի էր, որովհետև ես անընդհատ ձեզ հիշեցրել եմ, որ դաշնակցությունը միշտ իր հիմքում ունի պրոտոկոլներից ծնված ծիլեր, եւ մինչեւ այսօր դուք տեսնում եք նրա համն ու հոտը, նրա վարքը, տեսնում եք։ Ժառանգությունը արդեն հայտնի է, որ այդպիսի բան չէր, բայց մեր համար արժեքավոր էր մեր հողից, ջրից ծնված Հայաստանի դպրոցում, 114-րդ դպրոցում դաստիարակված երեկվա մեր երեխան, երիտասարդը, ինչպես է մտածում։ Մնացածները արժեք չունեն, մեծեր, որոնք կոմունիստ են եղել, այս սա Արթուր Բաղդասարյանը։ Եվ Արթուր Բաղդասարյանը գնաց ինչ որ կաներ հայկական մաքուր մարդը, գնաց կոալիցիա ստեղծելու իշխանությունների հետ, որովհետև այս ընտրած ձևը, երբ որ նախագահ են ընտրում, ասենք 9 հոգի տեխնացուներ, որոնք տվել են իրենց տեխնացությունը, բոլորն էլ արժեքավոր են իրականում, որովհետև ժողովուրդը տալով իր ձայնը ասում է, առաջի տեղը այս 9-յակի մեջ սա նախագահն է, գործող նախագահն է, բայց երկրորդ տեղն ինչ է։ Երկրորդ տեղն էլ ինքնաբերաբար դուրս է գալիս վարչապետն է, չէ։ Երրորդ տեղն ինչ է, որ բռնել է այդ նախագահական ընտրությունը։ Երրորդ տեղը ամբողջ, քանի որ նախագահական ընտրությունները գնում են Հայաստանի մասշտաբով, հավաքած ձայները հանրապետության երրորդ մարդուն է տվում։ Իշխանության մեջ երրորդ մարդը պետք է նստի երրորդ մարդ։ Ուրեմն նա ազգային ժողովի հետ է կապված, կամ վարչապետն է առել, դա կապ չունի։ Ուրեմն 4-րդ մարդն ով է, որ նախագահական ընտրություններ։ Պետության սանդղակի մեջ 4-րդ մարդն է։ Սա ոչ միայն նախագահական ընտրությունն է, այլև հանրաքվե է, թե տվյալ մարդիկ ինչ հեղինակություն են վայելում։ Սա հետագայում երևի կկիրառվի ազգային ժողովի, ասենք, քվեարկություններին կդրվի այս մարդկանց կհետազոտվի եւ այլն։ Պատահական մարդը չի կարող խցկվել եւ
Հայաստանի ժողովրդի ձայնը վերցնել։ Ինչպես կարելի է Հայաստանի ժողովրդի ձայնը վերցնել եւ հետագայում դառնալ հայկական պետության թշնամին միայն ոդիսևսյան արգոնավրտների գիտությունը ունեցողների միջոցով, որոնք մտնելով այս համակարգի մեջ ի չարս կօգտագործեն, բայց եթե լինի այս օրենքը, որ բոլոր թեկնածուները, որոնք նախագահական ընտրություններին դրել են եւ անցնում է հանրաքվեի, թե ով է լինելու նախագահը, ընտրում են նախագահ, բայց ամբողջ սանդղակը ցույց է տալիս, թե տվյալ հեղինակությունները ինչպես են բաշխվում ըստ իշխանության պաշտոնների։ Ինքնըստինքյան մաթեմատիկորեն դա ցույց է տալիս։ Եվ եթե հանկարծ այդ օրենքին կամ կոալիցիա կազմակերպվելու օրենքին որևէ մեկը չի ենթարկվում, այսինքն ինքը դուրս է գալիս հայկական ընդհանուր պետական շահերի դեմ, ուրեմն ապացուցում է, որ այդ մեկը թափանցել է նախագահական թեկնածու ինչ որ այլ ուժերի թելադրանքով, ֆինանսավորմամբ եւ այլն, որովհետեւ նա չի կարող ասել, ես 7-րդ տեղն եմ գրավել, ասենք, իշխանության համակարգում պաշտոնների, բուրգի, ինչ ուզում եք ասեք, 7-րդ անհատականությունն եմ հանրաքվեի արդյունքով, հանրապետական մասշտաբով, գոնե 7-րդ անհատականությունը ավելի բարձր պիտի լինի, քան 11 մարզպետները, կամ 10 մարզպետ Երևանի քաղաքսովեր, այդպես երևում է, չէ, ինքնըստինքյան է երևում, հետևաբար 7-րդ անձը արժեք ունի իր քաշով հանրաքվեի արդյունքները, բայց 7-րդ մարդը հանկարծ չի կարող ասել, ես առաջինն եմ, կամ երկրորդն եմ, կամ հավակնում եմ 3-րդ տեղին, որովհետև հանրաքվեի արդյունք են նախագահական ընտրությունները։ Ճիշտ է, ընտրում են մի նախագահի ձայներով, բայց նրանք իրանցից անկախ ժողովուրդը, ընտրողները, տալիս են հարգված մարդկանց հանրաքվեի ցուցակ, եւ դա պետքա որ օրենսդիրը կամ հայկական օրենքը օգտագործի, այդպես չի կարող լինել։ Այս առումով Արտուր Բաղդասարյանի արժեքը հիմնավորված է, անհիմնավորված համարվեց ինքնըստինքյան Լևոն Տեր-Պետրոսյանինը, որովհետև երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը երկրորդ տեղն էր գրավել, ինչ ձևերը մեզ չի հետաքրքրում, բայց հանրաքվեի արդյունքները 350,000 պետք է որ արժևորեն։ Երկրորդ տեղն է, ուրեմն նա նախագահից հետո երկրորդն է։ Երրորդը Արտուրն է, չորրորդը Վահանն է։ Եվ մնացածը ոնց կուզեք համարեք։ Եթե նույնիսկ նախագահական թեկնածուները դարձվի, այսինքն էժանացվի մուտքը, ոչ թե դառնա $30,000, չգիտեմ ինչքան դրամներով է արտահայտվում, 8 միլիոն ինչ, այլ ասվի, որ տվեք ժողովուրդ, ով ուզում է 100 հոգի, թող տան ինչ է եղել, կամ 40 հոգի, եւ 40-ի ցանկը կա, այս հանրաքվեի միջոցով ընտրված առաջի տեղը, առաջի ձայնը, ինչքան ով շատ հավաքել է, առանց ինչ-որ սահմանափակումների, կես 50%-ից անցավ, կրկնակի է, չգիտես եռակի է, առաջի տեղը ով բռնել է հանրաքվեի, նա նախագահն է, որովհետև ժողովուրդը տվել է նրան բարձրագույն ձայնը, երկրորդ տեղը վարչապետն է, երրորդ տեղը խորհրդարանի նախագահն է, չորրորդ տեղը արտաքին գործերի նախարարն է, 5-րդը սա է, 6-ը սա է, 7-ը սա է, 8-ը սա է, չէ որ կառավարություն պիտի կազմվի, վերջը, ինչի վրա է կառավարությունը կազմելու, մարդկանց վրա, հանրահավաք է տեղի ունեցել 100 հոգուց ցուցակից, իրար հետևից շարվել են հանրապետության մեջ բոլոր հեղինակությունները, որոնց ժողովուրդը ճանաչում, հարգում, սիրում, վստահում է, ըստ դրա պաշտոնները ըստ ուժային համակարգերի բաշխվում են, տեսեք ինչ հասարակ մեթոդ եմ առաջարկում, ժողովրդավարության մեջ, որ ոչ ոք չունի այս մեթոդը, որտեղ բոլոր տեղերում են, պիտի կեղծեն, բայց Հայաստանը
Հայաստանը ես վստահ եմ կգնա այս ճանապարհով։ Հանրաքվե նախագահական պաշտոնի համար եւ հանրաքվեի տակ մտած տեխնացուները ըստ Բաշխման։ Եթե մենք այս ձևով բոլոր պատասխանատու պաշտոնները դնենք ժողովրդային հանրաքվեի նախագահական ընտրության, ապա կառավարությունը միանգամից ձևավորվում է առանց հետին մտքերի, առանց կաշառքների, առանց թոհուբոհի եւ դառնում է մի հատ հրաշալի բան։ Ում վրա է անկնում պատասխանատվությունը այս սխալների։ Ժողովրդի վրա։ Եթե ժողովուրդը ընկելա ինչ որ արտասահմանյան ուժի ազդեցության տակ, պրոպագանդայի տակ, ինչ որ ստերի կեղծիքների տակ եւ իր մոտ ձևավորվել է այս հանրաքվեի մեջ 18-րդ տեղը բերել հասցրել է 3-րդ տեղ ինքը այդպես է աշխատել իր ուղեղում Beatles-ի համերգ է, չէ, ուշքը գնացել է։ Ուրեմն այդ ժողովուրդն է սխալվել։ Ուրիշ ոչ ոք։ Եվ արդեն այս խախտումը կերևա հասարակական, քաղաքական կյանքում, ուրիշ ոչ մի տեղ։ Դրա համար այսօրվա ընտրությունները, նախագահական ընտրությունները, երկու էլեմենտ Քոչարյանը գնում է, Սերժ Սարգսյանը եւ Արտուր Բաղդասարյանը մտան այս համակարգի մեջ։ Երրորդ համակարգը պիտի լիներ դաշնակցության ներկայությունը, ոչ թե խնդրանքով բանով, ինքնըստինքյան 100,000 ձայն, 100,000 ձայն, այդ նշանակում է 500,000 ընտանիքի բարեկամության դամի հանրությունը, հենց այդպես չի, արժեքը։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանինը աշխատության պրոպագանդայի ձևերը, մեթոդները դեն եմ գցում, եթե 350,000 մարդ Լևոն Տեր-Պետրոսյանին վստահել են, տվել են, ապա նա պիտի մտներ այդ համակարգի մեջ։ Եվ ես անձամբ պատկերացնում էի նրա կատարվող քայլերը այսպես. նա մտնում է առաջի հանրահավաքի ժամանակ եւ ասում է ես հարգելի ժողովուրդ, որը այդպես չեղավ, դուք ինձ ճանաչում եք, դուք այսպես, դուք այնպես եւ այլն, ես մտնում եմ նախագահական պայքարի մեջ, իմ տեխնացությունն եմ դնում, հուսով եմ, որ դուք կտաք ինձ համապատասխան հանրաքվեային դրույթ, արժեք եւ գնաց ինչ որ այ ինչ որ ուզում էր ասել եւ ժողովուրդը կտար իր գնահատականը։ Բայց հետագայում, երբ որ ինքը բռնեց երկրորդ տեղը եւ հայտարարեց, որ ինքն է նախագահը, արդեն սա հանրահավաքային, ոչ թե հանրահավաքային, հանրաքվեի ներողություն, հանրաքվեի օրենքի խախտում է։ Ինչքան էլ աղմկեք, ինչքան էլ, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանությունների մեջ տեղ ուներ։ Հրաշալի կերպով կարելի էր նրան հանձնել գերագույն կամ ազգային ժողովի նախագահի պոստը։ Արտուրին վարչապետությամբ եւ Սերժն էլ նախագահ։ Տեսեք ինչպես տեղավորվեցին։ Ամենքը կտեղավոր, բայց բանից պարզվեց, որ Beatles-ները գործիք են միայն երիտասարդությանը, տեսեք ուր թռա մի անգամից, փչացնելու համար, ուրիշ ոչ մի բան, որից հետո պիտի առաջանար հիպիական շարժումը։ Դրա համար Լևոնիզմ, հիպիզմ վերնագիրն է տվել։ Ինչ է հիպիզմը։ Հիպիզմը իր մեջ ունի մի այլ ծրագիր, ինչպես Լևոնիզմը։ Լևոնը չի գնում դառնալու, լծորվելու պետական իշխանությունների մեջ, գրավելու իր համապատասխան տեղը, մշակելու օրենքներ, կարգ ու կանոն, Հայաստանի բարգավաճում եւ դառնում մի միավոր, որպեսզի կարողանա իր ուժերը ի նպաստ դնել հայ ժողովրդի զարգացման։ Բանից պարզվեց այդպես չէ, կապ չունի։ Ինքը գնում է կազմաքանդելու։ Ինչը ամբողջ պետական համակարգը, արտաքին ներքին քաղաքականությունը, վերաբաժանում, հեղափոխություն, քանդում եւ արդյունքը դուք տեսնում եք ուր է գնում։ Ուրեմն հիմա ինչ է ստացվում։
350,000 մարդ, որը կոչվում է զանգված ֆիզիկայի օրենքով, որը տեղից շարժվեց եւ ձեռք բերեց շարժման իներցիա, կանգնեցնել հնարավոր չի, որովհետեւ շարժման իներցիան դա բավականին մեծ էներգիա է, մասսայի զանգվածը մեծ է։ Հիմա արգելակներ չկան, կամ պիտի խփի պատին, արգելակ չկա, որ հանգիստ կանգնացնես այդ վագոն զանգվածը, կամ պիտի խփի պատին ավիրի տնտեսությունը, քայքայի հայերի մտայնությունը, առաջացնի խառնի ճաղանջություն, որը որ դուք տեսնում եք, եւ ուրիշ ձև չկա, այսինքն վագոնը դադարի իներցիայից բերվեց շարժման իներցիայի մեջ։ Իսկ դա գիտեք ինչ է նշանակում, նրանք որոնք որ ֆիզիկա գիտեն, 350 գիգակալորիա էներգիա ստացավ զանգվածը, եւ ոչ թե այդ գիգակալորիա էներգիան մտավ Հայաստանի ազգային ժողովի մեջ որպես էներգիա կամաց այրվելու եւ բարելավելու հայկական իրականությունը, այլ մտավ, որպեսզի այդ էներգիան 350,000 գիգակալորիան պայթի միանգամից։ Դե գիտեք, չէ՞, միջուկային էլեկտրոկայաններում, որտեղ ուրանն է այրվում, դանդաղ, ածուխի, կադմիումի ձողերի մեջ, սա իր դանդաղ այրման հետևանք է, բայց եթե հանկարծ այդ ձողերը դուրս գան եւ նեյտրոնային ռեակցիան գնա միանգամից, ապա տեղի կունենա միջուկային պայթյուն եւ ամեն ինչ ցակուցրիվ կլինի։ Դրա համար սանձահարել միջուկային էներգիան խաղաղ նպատակներով էլեկտրակայանի մեջ, դա արդեն հատուկ գիտություն է, իսկ պայթեցնել միջուկային էներգիան, դա արդեն մի ուրիշ բան է։ Հիմա փաստորեն Լևոնի այս կամ այն ձևերով 4 ամսվա մեջ, դա մեզ չի հետաքրքրում, ձեռք բերած համաժողովրդական էներգիան, որը կարող էր Հայաստանի պետության մեջ որպես արդարության, բողոքի, վերանորոգման, ուղղման, վերացման, կաշառակերության, չգիտեք, էներգիա հանդիսանար ազգային ժողովում, իդեմս Լևոն Տեր-Պետրոսյանը։ Պարզվեց, որ չէ, այդ նպատակով չէ զտված հայ ժողովրդից 350,000 մարդու ուղեղներն ու մենթալիտետները։ Այդ նպատակով չէ, որ ուրան 238-ից 235-ը անջատված է հրապարակում, եւ դա չի դրվելու քաղաքական էլեկտրակայաններում հասարակական գործի մեջ դանդաղ ջերմություն տալու հայ ժողովրդին, այլ դրվելու է ռումբի մեջ, եւ դա կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ ինչու եմ ես դա այսպես ասում, որովհետեւ հասկանում եմ այդ գիտություններից, միջուկային էներգիաների, քաղաքական կաբալաների, պրոտոկոլների եւ դրանց մեջ, քանի որ դիեզերական համակարգ ու կառույց է, չի կարող հայելային նմանություններ չլինել։ Դրա համար ես լեմոնիզմն ու հիպիզմը դրեցի իրար կողք կողքի։ Հիմա կոնկրետ ձեզ ասեմ, թե ինչու եմ ես հանկարծ հիպիզմը համարում հասարակական որևէ խմբի, որը ունի պրոտոկոլային զենքը, ազդեցությունը մեկ ուրիշ խմբի վրա։ Եվ ինչպես դա եղավ, ոնց եք բացատրում։ Ուրեմն այսպես, Հոլիվուդում կա Չայկա ռեստորան, Նորթ Հոլիվուդում ներողություն, եթե չեմ սխալվում, Van Nuys փողոցի վրա։ Շատերը կճանաչեք նրա տնօրիններին, դա արդեն շատ առաջ էր, երբ որ ես լույսը հրատարակում եմ, երբեմն հանդիպում էի այնտեղ։ Բավականին հարգալից Գրիգոր էր այդ տնօրեններից կամ պարտներներից մեկի անունը։ Մարդիկ էին։ Մի անգամ ես այնտեղ հանդիպեցի, պետք է ասեմ, մի երիտասարդ ծերունու, ինչ արտահայտություն է, չէ՞։ Հոգնած, աշխարհից հուսահատված եւ այլն, այսպիսի մի տեսք ուներ դա։ Հարցրեցի խոսակցության մեջ, թե որտեղից եք եւ այն, ասեց Ուրուգվայից եմ, Ուրուգվայի հայ։
Երբ որ հարցրեցի տարիքը, զարմացա ճիշտն ասած, 50 թվից ծնված էր։ Այդ 40-ը 50 այդ ձև հիշում եմ, որ տարբերություն կար։ 50 թվից ծնված էր, եթե պիտի լիներ, ասենք 55-60-ի մոտ, 96-7 թվերի մոտ էր այդ ձևի։ Նայում էր, ասում էր, կամ 78-ը կամ 92, այդ ձևի տեսք ուներ այդ մարդը, իր արտահայտությունը։ Բայց որ ասես թե հանգիստ ձայնով խոսում էր Ուրուգվայից է եւ այլն, հարցրեցի, իսկ ինչու է ձեր վիճակը այդպեսին։ Եվ պատմեց։ Չգիտեմ, այսին պատմածները իր ականջին կընկնի թե չէ, պատմեց հետևյալը։ Ասաց, ես կյանքում մի սխալ եմ գործել։ Եվ դրա պատճառով իմ մոտ այսպիսի երևույթներ են առաջացել, լավ է, որ կենդանի եմ մնացել, որտեղ ինձ հետ եղողները բոլորը մեռան, ջահել, բայց արդեն ուշ էր։ Եվ հետևյալը պատմեց, որը ես հիմա ձեզ հետ կվերլուծեմ, թե դա ինչ է նշանակում, արդեն դուք կհասկանաք իրականությունը։ Դուք հիշում եք այդ թվականներին աշխարհով մեկ մի գաղափարախոսություն հայտնվեց։ Ազատ սեքսի գաղափարախոսությունը, ով ում հետ ինչպես ուզում անի, մարդը ազատ է, ինչպես հիմա մարդկային իրավունքների մասին են խոսում։ Ազատ տեղափոխվելու գաղափարախոսությունը, այսինքն ոչ ոք մարդկանց չի պիտի արգելի մի պետությունից մյուսը անցնելը։ Ինչ վիզա, ինչ պատմություն։ Մարդը ուզում է, ասենք, այստեղ ապրել, հա, վերցնում է, գնում է ուզում է այնտեղ գնալ, օքեյ, վերցնում է ինքնաթիռի տոմսը, գնում է։ Եվ այն պետությունները, որոնք դեմ են, որ մարդկանց այս ազատ տեղաշարժեր, դրանք ուրեմն հետամնաց բարբարոս բաներ են, երկրներ են։ Եվ ազատ տեղաշարժվելու, ազատ սեքսի, երիտասարդության ազատությունները սահմանափակող որևէ օրենք ուժի մեջ չի արդեն, բրծավ այդ թվականներին։ Եվ Բիթլզն էլ զարկում է այս գաղափարախոսությունը։ Դե հիմա տեսեք ինչ կապեր կան դրանց միջև։ Երիտասարդ։ Եվ այս տղան, անունը չեմ հիշում, Անդրանիկ էր ոնց որ։ Ինձ հիշողությունը գիտեք շատ լավ է, ոնց որ Անդրանիկ էր։ Եվ այս տղան ինձ տալիս է, բայց ինքը այսպես չի խոսում, չի պատկերացնում ինչ, ասես կատարվեց հետևյալը։ Ես 16-17 տարեկան տղա էի այդ ժամանակ։ Հանկարծ Ուրուգվայում հայտնվեցին մարդիկ, որոնք սկսեցին թղթեր բաժանել, ինչպես Եհովայի վկաները։ Ես ունեի հայր, մայր, բիզնես ունեինք, շատ լավ իրադրության մեջ էինք, եւ ես այդ թղթերը որ կարդացի, որտեղ գրված էր երիտասարդները պարտադիր չի իրենց հոր հետ կողքի ապրեն։ Դրանք ազատ են, ուր ուզես կարող են գնան տեղաշարժվելու։ Այդ օրենքները նաև մտավ Միացյալ Նահանգներում այդ թվերից, որ 18-ը լրացավ, կարող ես թողնել ու գնալ, կտրել ժառանգական դաստիարակությամբ ձեռք բերած բոլոր արդյունքներն ու արժեքները։ Եվ ասեց, ես եւ մեր մի քանի տղաները շատ գայթակղվեցինք, ասեցինք, էս ինչ բան է։ Եվ տված էր գրասենյակ, որտեղ կա ամեն ինչ։ Գաղափարախոսության մեջ հիպիզմի, այսպիսի դրույթներ կային։ Կարևոր չի, որ դու հագնում ես ինչ-որ շորեր, թանկարժեք եւ այլն։ Միայն թե քու հագին լինի թեկուզ ցնծոտիներ, լավ հիշեք ինչ եմ ասում։ Միայն դու երջանիկ եղի գիթառի նվագակցության տակ, Beatles եմ նվագում արդեն ծեր ականջին։ Գրպանը թող փողել չլինի, քնելու տեղ էլ թող չունենաս, քարը, խոտը թող լինի քո քնելու տեղը, բայց քո ազատությունը, մարդկային արժանապատվությունը, ստրկությունը սրկացնող որևէ երևույթ չլինի։ Տեսեք ինչ գաղափարախոսություն է։ Շորերը կարևոր չեն, ուտելիքը կարևոր չի, ծնողները պետք չեն,
սեքս, ինչքան ուզես, քեֆ, երջանկություն բերող ցանկացած միջոցառում, որը որ քեզ տրամադրվում է, վերցրա, մի հրաժարվի, դա Աստծո պարգևն է, ազատ տեղաշարժ, ուր ուզում ես գնա, երաժշտություն, ընկերություն, այդ լավ, երիտասարդությանը, հիպիզմ է էսի։ Նույնիսկ հիմա, դրա հետքերը կան, ջինս շորերը դարձան արժեքավոր այս գաղափարախոսության հիման վրա եւ ինչքան ճղճղված լինի ջինսը, ծնկներդ բաց, պատառոտված, թելերը քաշված, ուրեմն այնքան դու պատիվ ունես հասարակության մեջ։ Հեսա կտեսնեք դա ինչ է նշանակում, ինչու հանգած այդպես։ Դա էլ գիտեք, չէ՞, որ դա այդպես է։ Սկսվեց մի շարժում, թե ում ջինսն է 4 տարվա, քուն ինչքան է 6, առ 2 հատ նորը տամ, քու 6 տարվանը տուր ինձ, որտեվ արդեն հետևը ծակվել է։ Քարերով սկսեցին իրենց ջինսերը մաշացնել։ Դուք հասկանում եք դա ինչ է նշանակում։ Հոգեբանական բալանիների մի ամբողջ տրցակ հայտնվեց այդ օրերին, թե մարդու ուղեղի մեջ ոնց պիտի խառնեն։ Սա կոչվում էր հիպիզմ։ Երիտասարդությունը գնում է հետևից, ինչպես քայլարշավները Երևանում այսօր։ Հիպիզմ։ Եվ դղան Անդրանիկը պատմեց, երբ որ հայտնվեցին, մեկ էլ հայտնվեցին հասցեներ, որտեղ ասվում էր, եթե դուք ուզում եք համաձայն այս ձեր տված ֆրի առավելությունների վրա մեկնել Հոլանդիա, որտեղ հավաքվում են աշխարհի բոլոր ազատ երիտասարդները, արդեն հիպիների կենտրոնն է, որը հետագայում պիտի դառնար նարկոտիկի, միասեռականության, պոռնոգրաֆիայի կենտրոն, Հոլանդիան։ Եվ այդ կենտրոնը Եվրոպայում պիտի հետագայում այս հարցերի գծով հանդիսանալ նաև մարդու իրավունքների, ազատության, ժողովրդավարության մեկ այլ տարատեսակի տաճար։ Բայց հիմա մենք դառնանք Անդրանիկի ասածին։ Եվ այսպես գնում ես այդ կենտրոնը, ինչ կենտրոն, բարեգործական կենտրոն է դա, չիմանաք թե ինչ անում, եթե դու ուզում ես ազատ լինես, օգտվես այն գաղափարախոսություններից, որի մասին խոսվում է, ապա այս կենտրոնը ձեզ ֆինանս է տալիս։ $5,000։ Շլավ է, չէ՞։ Միայն պիտի ինքնաթիռը նստես, ծախսը մեկ, գնաս դեպի Հոլանդիա, այնտեղ հավաքվել են բոլոր երկրներից եկող այսպիսի երիտասարդները, որոնք թքած ունենան իրենց նախնիների և սխալ ապրած կյանքերի վրա։ Նրանք նոր ապագա պիտի ստեղծեն, մարդկությունը գնում է դեպի պայծառ ապագա, մենք կքանդենք հինը, գիթառներել են տարել հետները, և կկառուցենք նորը, կազմաքանդել իշխանությունները երաժշտությամբ, աղքատությամբ, մեզի շոր պետք չի, մեզ քնելու տեղ պետք չի, ավելնորդ բան է, մենք կքնենք քաղաքային այգիների թփերի տակ, ящիկների մեջ իրար գլխի, երիտասարդական սրտերը կդնենք իրար վրա, կտաքանանք եւ հարկ եղած դեպքում այդ տաքությունը մեզ անպտուղ, բայց ազատ սեքս կպարգևի։ Երեխաներ ունենալու մասը խոսք չկա։ Հետո ինչ երեխա ունենալ, ինչ դպրոց, ինչ երեխա, ինչ մանկապարտեզ, ինչ հասարակություն, բայց այդ կարևոր չի։ Կարևորն է, որ այս դրությանը երիտասարդների համար շատ հրաշալի դրություն է։ Եվ դրա շորշոպները, երբ որ Լևոնը երգեց ու պարեց հրապարակում, հրապարակի երիտասարդները ճիշտ հիպիզմի մեջ էին։ Տեսեք, ուր եմ տանում 40 տարի, հետո ուր եմ բերում։ Շատերը պետք է ասեք, ես ինչ խոսակցություն է։
որպեսզի Բաղդադել կարողանաք, հետո գնանք պրոտոկոլների մեջ ձեզ կտանեմ, թե հիպիզմը եւ լեմոնիզմը պրոտոկոլների մեջից ոնց է դուրս գալու։ Բա պրոտոկոլներն չեմ դրե որ կարդաք։ Որպեսզի գիտությունը հասկանաք։ Հասարակական գիտությունները, հոգեբանական, քաղաքական, փիլիսոփայություն, մարդ, իրավունք, բոլորը հասկանաք թե ինչ է անում եւ ինչպես է տիրող ազգը, որ իրեն համարում է առաջի ժողովուրդը, փորձում օրենսդրություն ստեղծել իր համար սեփական մնացած անպաշտպանների դեմ եւ ինքը տարածում է գաղափարներ։ Այդ գաղափարների դեմ մնացած գոյերը կամ ինչպես մենք էինք ասում երբեմն բանով հարիվները չեն կարող հասկանալ ինչ է։ Բայց ես հիմա ասում եմ հարիվներ, պրոտոկոլները նաև ձեր գիտությունն է, որտեղ այնտեղ գրված է թե ինչ է արվելու ձեր դեմ, կարդացեք որ կարողանաք պաշտպանվել։ Եվ հիմա ասում եմ լոբիզմ, լևոնիզմ, հիպիզմ, ներողություն, հիպիներ։ Երբ որ Անդրանիկը ինձ Ուրուգվայից խոսում ենք Չայկա ռեստորանում նստած սեղանի շուրջը, ասեց որ ես վերցրեցի այդ գումարը երկու աղջիկ էլ թևիս տակ ու հայդա Հոլանդիա։ Եղանակները տաք էին, ամառ էր եւ մենք սկսեցինք փողոցներում հավաքվել եւ երգել տլմ ինչ լավ է եւ այլն ինչ լավ է։ Հետո երբ որ մի քիչ ցրտեցին, արդեն մեր ուղեղը այնպես էր թունավորված։ Դες ցրտեցին, Անդրանիկն է ասում, Ուրուգվայից գնացել է Հոլանդիա։ Երբ որ ցրտեցին 6 ամիս հետո, ինքը գնացել է մայիս-հունիսին, ցրտեցին ասում է Հոլանդիայում, եւ եղանակը անտանելի էր, բայց մենք չհեռացանք Հոլանդիայից, որովհետեւ մենք արդեն գաղափարախոսություն ունեինք, ազատ մարդու, ազատ սեքսի, երաժշտության, երիտասարդության պայքարի եւ այլ բաներ, Անդրանիկն ասում է։ Այնպես ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը կարողացավ արեց նույն գիտությամբ փետրվարի 15, 20, 21, 22, 23 ժողովուրդը չի հեռանում հրապարակից, չնայած ցուրտ անտանելի։ Անդրանիկն էլ ասում է չէինք հեռանում։ Եվ նա ինձ ասեց, այդ օրերին, որպեսզի մեր մոտ գիտակցություններս հանկած չխաթարվի, վերջո մարմինը դուր չի գալի, չէ։ Սկսեցին մեզ բաժանել Հոլանդիայում, որտեղ մենք չենք կարող առնել, մեր փողը սահմանափակ էր։ Նարկոտիկներ, տեսակ, եւ այդ նարկոտիկները մեզ բերեցին բերկրանք վատ եղանակի ժամանակ, եւ մեր գիտարները նոր ուժ ստացան, նորից երգեցին կյանքի, ազատության, հաճույքների, դրախտի, մարդու եւ այլ բաների մասին։ Ու գնաց նարկոտիկները Հոլանդիայի հիպիները դառան նարկոմաններ։ Ձերի բաժանում են։ Էս ով է բաժանում։ Ով է փող տալիս, որ Ուրուգվայի Անդրանիկը գնա Հոլանդիա։ Ինչու է տալիս։ Ինչ է ուզում Անդրանիկից։ Հիմա կիմանաք ինչ է ուզում Անդրանիկից։ Պրոտոկոլը։ Բայց Անդրանիկը պաշտպանության միջոց չունի։ Չգիտի։ Եթե մեկը բերի քեզ $5000 տա, ասի գնա Հոլանդիա քեֆ արա 6 ամիս, չես գնա։ Որ մեկը չի գնա։ Հիմա ազատության հրապարակում որ վրաների տակ քնում են, քյաբաբ են ուտում, մուզիկա են լսում, ծրի քյաբաբ է, թե վերջում հետո հաշիվ պետք է ներկայացնենք, թե դուք Լևոն Տեր-Պետրոսյանի հանրահավաքների ժամանակ կերել եք 32 պորցիա քյաբաբ, ուրեմն պետք է մուծեք $78.60 ի։ Կասեք ձեր ես առնում, ես քո համար եկել է այսպես, ուրեմն գործ կա, գաղափար կա, չէ։ Ոչ մեկ ինչ
Չտեսնենք այդ բոլորը։ Եթե փող չեն ստանում, ոչինչ, չեմ իմանում, ես ստանում եմ, թե չեն ստանում։ Օրը $100 է, 50 է, ինչ է։ Չի է դա, բայց ու քեբաբը ուտում ես, չէ՞, պիցան էլ վրայից։ Ու չես վճարում։ Բա ո՞նց ես ուտում, չես վճարում։ Ո՞վ է այդ քեզ տալի։ Դուրս է գալի, որ Հոլանդիայի վերածվեց Ազատություն հրապարակը։ Փող են տվեք, որ գա կտե գիտար նվագի, եւ երբ որ նվագնու պարը հայտնվեց, ես արդեն հիշեցի, որ դա սա հիպիզմն է, որի մասին ոչ ոք չգիտի, Անդրանիկն է, որը որ պատմում էր ինձ։ Արդյունքում ինչ եղավ Անդրանիկի վերջը։ Անդրանիկը պատմում է ժամանակագրական իրար հետևից։ Ասում էր մենք ծախս չունեինք, բառից բուն իմաստով։ Որտեւ այն շորերը, որը որ ես հագել էի, դրանք իմ վրա էին միշտ։ Ասում եմ, բայց չէիք լողանում, ասում եմ ոչ։ Մազերը վասավիր բար, ասում եմ չէ, որովհետեւ մեր գաղափարախոսության մեջ արդեն հիմնադիրները դրել էին երկար անխնամ մազեր։ Սափրվել չկա, չէ։ Տեսեք ինչ խելք։ Ծախս չկա։ Շոր հաճույքներ, դե սեքսը թափած է, հետո հիվանդություններ պիտի առաջանան, սպիդներ, էդի հետ մի կողմ թողենք, որտեղ աղջիկներն էլ են նույն վիճակի մեջ, ինչքան կեղտոտ ենքան լավ, ինչքան հակասանիտարական ենքան լավ, փող ծախսելու բան չկա, նարկոտիկներ տալիս են, ծխախոտել են բերում բայդում, ոնց որ Ազատության հրապարակում։ Միայն ասում են, մնացեք ստեղ։ Մենք էլ մնում ենք, ասում Անդրանիկ, ինչ պետք է անենք։ Մի տարին գլորվեց։ Ոչ աշխատանք, ոչ բան, ոչ ոման չկա, բայց մուրացկան չենք։ Մուրացկան չենք։ Որտեղ այն փողը, որը տվել են, մաներից ինչ պետք է ծախսես, ծախսելու տեղ էլ չկա։ Ոչ շոր ենք առնում, ասում ոչ տան վարձ ենք տալի, ոչ մեքենա ունենք, ոչ մի բան չունենք, ոչ սեփականություն չունենք։ Փողները դոլարներով ասած դրած է գրպանում, սաղ էլ ունեն։ Մեկի մոտ 1300 է, մեկի մոտ 1400 է, մեկի մոտ նույնիսկ կարող ենք մեզ թակավորը զգալ, որ աշխարհի հարուստն ենք, որտեղ մի շաբաթ անցնում է 1400 դառնում է 1368։ Դե հաշվի տես ինչքան կապրես։ Մի տարի անցավ, փողի նեղություն չեք կրում։ Տան նեղություն չենք կրում, որ ասենք վիճակներս վիճակ չի, փող ուղարկեք։ Հետ գանք, պրծնենք ստիպ։ Նո, շարունակվում է Ազատության հրապարակի նման։ Տուն չեն էտում մարդիկ։ Տուն էթան ինչ անեն։ Ցուրտ է տունը ավելի։ Հենա եկել են այդտեղ ես կասկածում եմ եւ հաստատ վստահ եմ, որ Ազատության հրապարակում խմելիքի հետ նարկոտիկա տված ժողովրդին, որտեղ պահվածքը, ակտիվությունը, չքնելը, այդ բոլորը պայմանավորված են սպիդ նարկոտիկի հետ։ Եվ այս սրա հետևը կանգնած է Անդրանիկի ասածը, որտեղ մենք շատ երջանիկ էինք զգում, մեզ անցնում են ասում ամիսներ, ոչ մեկը չի հուսահատվում, ընդհակառակը ավելի են բռնկվել են գաղափարախոսության, որի պատճառով հայտնվել են կտե, ոչ մեկի ուղեղը չի աշխատում։ Անդրանիկն է պատմում, Ուրուգվայից Հոլանդիա եկած հիպիական խմբի ներկայացուցիչը իր երկու աղջիկներն էլ թևի տակ իրար հետ քնում են, ծածկվում են ստվարաթղթի վերմակով, հետո վեր են կենում անլվա առավոտը, քստ գնում են իրար մոտ, հետո գալիս են, հետո այդմեն եսիմ ինչ են անում։ Եվ պրտ, էս է իրաց կյանքը, եւ այդ տևում է, հիմա Ազատության հրապարակում այս կարգերն էին հաստատվել։ Իշխանությունները տեղյակ չեն, իհարկե իմ ասածներից, որտեղից պետք է տեղյակ լինեն, երեխաներ են դրանք։ Իմ ասածներից Սերժը պիտի իմանա, Քոչարյանը պիտի իմանա, թե Արտուր Բաղդասարյանը պիտի իմանա։ Երբ որ ես իրան դպրոցի մոտ կանգնած էի, այդ 10 տարեկան երեխան եկավ, մոտիցս անցավ, պայծառ աչքերին, ես ոչ չգիտեի, որ դա Արտուր Բաղդասարյանը դառնալու, բայց նայում սովորում է 114-ը։ Ումը բացատրես, երիտասարդության ես ամենը պատմես, չես կարա։
Բայց Անդրանիկին ես լսում եմ, շարունակի ասում եմ, հետո ինչ եղավ։ Ասում անցավ 3 տարի։ Եվ այդ շարժումը քիչ-քիչ սկսեց թուլանալ, դե 3 տարի ոչ փող չկա, բան չկա։ Կամ պիտի գողություն անես, անբարոյականություն չես կարող անես, որովհետև կեղտոտ վիճակում ես, քեզ փող տվող չկա։ Մենակ այս կեղտոտները իրար հետ ձրի սեքս են անում, քեֆ են անում։ Ուրիշ բան չկա մեջտեղը, հիպի են, ու բայց գիտարները տենաս, մազերը երկար թափած, թրաշները թողա, կեղտոտ, ճղճղված շորերով, ազատ երիտասարդությունը, պայծառ ապագան։ Անցավ ասում եմ, էլի մնացին իրանք, բայց ես ասում եմ հետ եկա, էլ չդիմացա։ Արդեն ասում եմ 21-22 տարեկան էի, 18 տարեկանից է գնաց է ինչ արես, ես մի բան։ Եվ ասում եմ հետ եկա, տուն հետ եկա։ Տեսա կյանքից 20 տարի հետ եմ մնացել։ Արդեն վերջացել եմ։ Այդ տարիները ինձ համար անցել են չգիտեմ որ երկրում, ինչպես, ինչա կատարվել։ Ամենակարևորը ասում եմ, ես էլ չկարողացա սովորեի։ Որտեվ ես պիտի գնայի քոլեջ, ինքն է պատմում, քոլեջ, համալսարան, բայց արդեն ոնց գնամ։ Այդքան տարի ոչ դասի եմ գնացել, ոչ մոյղացած եմ, մոռացել եմ, եւ ասում եմ ես, ինքն էլ խոսում էր գիտեք, արևմտահայերեն այնքան փափուկ հաճելի ձայնով, որ լսելու մի բան էր, այդ ձայնագրեի, որ ձեզ ցույց տայի մարդու պատմությունը, այդտեղ պատմում են, Չայկա ռեստորանում հանդիպում Անդրանիկի հետ, Ուրուգվայ հայ, հիպի, Հոլանդիա մեկնած եւ տուն վերադարձած։ Եվ ասում եմ, որ դարձա արդեն 30 տարեկան, հանկարծ զգացի, որ ոչ մեկին պետք չեմ։ Ուզում էի ինքնասպանություն գործերի, հայրս մայրս չթողեցին, ասեցին ոչինչ, մենք ամեն ինչ կնենք։ Հետո որ դարձա 35 տարեկան, նորից այդ հարցը առաջացավ։ Եվ ես չէի զարմանում, որ հիպիները իրանց մեկ-մեկ սպանում էին։ Իրանց անցած երջանիկ տարիներում Հոլանդիայում եւ այլուր թրև գալու համար։ Շատերը ասում են դրագի տակ են արել, շատերը ասում են առողջ են արել եւ այլն, բայց այդ զգացումը ինձ միշտ հետապնդել է։ Եվ ասեցի, բա հետո ինչ պիտի։ Հիմա ասեց, որ ես 48 տարեկան եմ, եկել եմ Ամերիկա, 40 ընտանիք չունեմ, ոչ մի բան չունեմ, խոսում եմ այս ձևի բան, բայց այդ դպրոցն եմ անցել, փորձում եմ հիմնադրվել այստեղ, ուզում եմ այս ռեստորանը առնեմ, Չայկա, բայց մենակս չեմ կարող, որովհետև մեր ունեցած չունեցածի մասը, երբ որ հայրս հատկացրեց, ասեց տղա ջան, դու գնա, քու մի բան ճարի, անառակ որդու առակը չպատմեց իհարկե, ես էլ եկել եմ Ամերիկա, որ տեսնեմ մի քանի հոգով, եթե կարող եք միանալ, մի գործ սկսեմ այստեղ եւ չգիտեմ վերջ ինչ պիտի։ Ես իհարկե գրգեցի այդ մարդուն, որը 20 տարի առաջ քեֆ էր անում, 30 տարի առաջ Հոլանդիայում, բայց ինչ կարող ես անել, կործանված կյանք, չի ամուսնացել, ոչ մեկին պետք չի, հիմա տեսնենք ես ինչ պատմություններ ես, հիպիզմը, ու մեր իրականության հետ մեջ Բաղդադ ենք, ով է ես Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչը, մարգարեյա, Եհովայի վկայա, ես շատ եմ կարդում, որ սա աղանդ է տարածում, որտեղ բոլորը հասկանում են օդի մեջ, ոչ որ մի աղանդ կա, որտեղ ոչ թե կրկնվում է, ասենք, հասարակությանը կառավարելու օրենքներ, իմաստուն խոսքեր, ձևեր, ինչպես ես ձեզ ասեցի, հանդրաքվեյա Հայաստանի նախագահի ընտրությունները։ Ամեն մարդ իր սանդղակի մեջ արժեք ունի, տեսակ ինչ ասեցի, այս բաները պիտի Լևոն Տեր-Պետրոսյանն ասեր, չէ։ Շնորհակալ եմ, որ ինձ երկրորդ տեղը տվեցիք, հայ ժողովուրդ, տվեցիք, ինչա, ես եմ առաջի տեղը բան, ինչ տարբերություն առաջ երկրորդ տեղի մեջ, կամ չորրորդ եւ առաջի տեղի մեջ, բոլորն էլ հասարակական կարծիքի արդյունք է,
Հիմա եթե ես իմ տեխնացությունը դնեմ հասարակական կարծիքի քննարկմանը ու բռնեմ 1.815.000 տեղը, ենթադրեք, ինչ կա դրա մեջ, ինձ չեն ճանաչում, ինձ չեն գնահատում, ինձնից ինֆորմացիա չունեն, էս է իմ արժեքը, շատ լավ, կռվեմ, ինձնից վերևների հետ, հա, չի լինի այդ բանը, ես դրա համար ասեցի, Լևոն Տեր-Պետրոսյանը չարեց այդ գործողությունը, որը շինիչ պիտի լիներ իր 350,000 համակիրների, հավատացողների, որ ինքը գոնե բարեփոխումներ կբերի, քանդումը թողենք մի կողմ, ասենք բարեփոխման տակ կարող է հետո քանդել, թողել մի քայն տնանք ինչ կանես, հետո նոր տեսնենք այդ քու որ ասում ես, կարաս անես երկրորդ տեղում, թե ինչ որ մինակ բարի ենթակա է այդ ամենը, ժողովուրդը համոզվի, հիպիզմի գնահատականը հիպիզմ, այսպիսին է, այդ հարվածը իր վրա կրեց նաև ամերիկյան հասարակությունը, դա շատ նման էր վիետնամական պատերազմին, դեռ ավելի վաղ, հիպիզմը առաջի հարվածը հասցրել է, ոչ թե ասենք բանակ չգնացող Վիետնամի ծառայությունից խուսափող կամ դրանց չէ, նրանք էլ ունեցան ինչ 3-4 տարվա հիպիական կյանք, միայն պատերազմական դաշտում, որից հետո զգացին, որ ոչ մեկին պետք չէ։ Ուրեմն Վիետնամի պատերազմի վետերանները եւ հիպիները ավելի վաղ 60-ական թվերում նույն ճակատագրին արժանացան։ Հիմա դուք պիտի ասեք Վիետնամի պատերազմը ուրեմն ինչ որ նպատակ ուներ, ես պիտի ասեմ այո։ Ովքեր էին ծառայում ամերիկյան բանակում վիետնամական պատերազմի ժամանակ, որ հետո պիտի մտցվեր օրենսդրական դաշտ, որ բանակում բարձրագույն ուսումնական ծրագրեր կարող եք անցնել, արհեստներ սովորել, որ բանակը վերջանա մտնեք հասարակության մեջ, որպես պատրաստի մասնագետներ, բայց այն ժամանակ այդպիսի բաներ չկար, ուրեմն ազգային գվարդիայի կամ զորքի զինվորը ետ մնալով քոլեջից, համալսարանից արդեն դառնում էր անդրանիկը մեր հայկական, ու իր պիտի գնալ վիլշերի վրա ցուցանակով սոված եմ, վետերան եմ, փոխտուր։ Եվ դրանց վիճակը արդեն պիտի մոտենար հիպիների վիճակի։ Հիպիները ինչու պիտի հանկարծ քոլեջի տարիքից, որ ավարտում են հայսքուլը, շարժվեին Հոլանդիա տարբեր երկրներից։ Մի նպատակ էր հետապնդում, պրոտոկոլը։ Բարձրագույն ուսումնական հաստատություններից դուրս թողնել նրանց, որոնք հետագայում կդառնան բժիշկներ, իրավաբաններ, այս երկուսը։ Որովհետև բժիշկները բռնում են մարդկանց ֆիզիշնները երկրում, իրավաբանները բռնում են նրանց փողերը երկրում եւ պատացած պաշտոնները։ Ուրեմն այս գործի վրա հաշվարկ պարզապես, եթե որևէ բանկ դնի 5 միլիարդ դոլար այս գործի վրա, 5 միլիարդ դոլարով անդրանիկի նման քանի հազար, միլիոն մարդ կարելի է տեղաշարժել եւ կտրել հասարակական կյանքից, դարձնել անգրագետ հուսահատված։ Հաշվեք ինքներդ, բոլոր տեղերում էլ նույն գինը չի, մոտիկ տեղերում ավելի էժան է, չէ։ Եվ երբ որ արդեն կանցնի այդ տարիները, հանկարծ կզգանք, որ բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվել են նրանք, որոնք չեն մասնակցել հիպիական շարժմանը, ուրեմն կա հրահանգ, ուղղություն, ծրագիր եւ բժշկությունը, իրավաբանական ծառայությունները, սենատոր, քաղաքապետարան պիտի հայտնվեն նրանց ձեռքին, որոնք որ պրոտոկոլներով են մտածում, ոչ թե հաճույքներով։ Ինչու հանկարծ այդ ամենը հիպիական շարժումը ուղեկցվեց այն կանոնադրություններով, որ ես ձեզ ասում եմ,
ճղճղված շալվար հագնելը դա աշխարհի ամենահարստությունն է։ Ասում եմ, որովհետև եթե 5 միլիարդ էր հատկացված երիտասարդությանը կտրելու համար համասարաններից, եթե ճղճղված շալվարի գաղափարը չլներ, այլ լիներ հարթուկված շալվարի գաղափարը, ուրեմն այդ գումարը պետք է հասներ 20 միլիարդի։ Ուրեմն էժանացված է ծրագիրը, որպեսզի հիպին իրան երջանիկ զգա, որ շալվարը ծակալ, ծակի, թելերը կախի։ Թե որ գնաց շորեր հագնելու, կեսից կասի, բա շոր չկա, դուք էլ ամոթ է ճղճղված շալվար հագնելը։ Ես գնում եմ տուն, ծրագիրը կքանդվի, ամեն անգամ սրան շալվար բաժանելն էլ խելքի մոտ բան չի։ Ուրեմն պիտի գաղափարի մեջ կաթացնել, ով որ ճղճղված շալվարից բացի ուրիշ շալվար հագար, նա դավաճան է։ Այդ հիպի չի էդ իսկական, էդի արդեն ազատության մարդ չի էդի։ Ստից եկել է մեր մեջ սադրիչ է։ Այնպես ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն է հայտարարում։ Սադրիչ է, որովհետև ծրագիրը թանկացնում է։ Մազ պիտի կտրեք, ամիսը $10 տակ մազ կտրեք, էլի աճելու է։ Если հաշվի, պահո, մի միլիարդ էլ լտնեք գնա։ Մազ կտրողը սադրիչ է։ Թրաշվել չկա, լողանալ, ամոթ չես անում, բա սեքսը ինչ կապ ունի լողանալու հետ։ Ով որ լողացավ, հիպի չի, ում կոշիկները պատառոտված չեն, հետո սենց լարերով կապված, հետի հիպի չի։ Եվ նույնիսկ երեխաների դաստիարակման մեջ սկսեցին նոր շորերը դենքցել հիպիների կեղտոտ և պատռոտված շալվարներ և հագուստներ հագնել։ Չեք հիշում ինչ էր կատարվում երկրում, նույնիսկ մինչև հիմա։ Սա հագել է այս հիպիական հագուստը, որի ծնկները պատռված են և հետևներ մի հատ կարկատան կա, և այդ կարկատանը ոչ թե երկնագույն է, այլ զրդեղին, որը մեր 50-ական թվերում, ասում ենք դա աղքատության արդյունք է, անհարմար է, այն ժամանակ էլ Ստալինի ժամանակ ասում էին, կարևորը կարկատանը չի, կարևորը մաքուր լինելն է, թող կարկատան լինի, մաքուր լինի, այդտենց են խաբում, հիմա էլ ուրիշ ձևի են խաբել երիտասարդներին, որ մտքովդ չանցնի, ախր ես խի պետք է կարկատանով հա, կարկատանը շատ լավ է, հետո Սովետ միության ժամանակ ստեղծվեց կարկատանների տեխնոլոգիան, մրցանակաբաշխություն, ով որ այնպիսի կարկատան դներ իր երեխայի շալվարին կամ իր ամուսնու շալվարին, որը որ փորձված աչքը չտարբերեր, որ այդտեղ կարկատան կա, նրան ասում էին, այ այդպես տնից, այդ ընտանիքից պետք է աղջիկ ուզես, որովհետև բոլորի կարկատանները են շտոպկականի, որ չես հասկանա, այս շալվարը ծակ ա եղել, թե չի եղել, ես էլ ես են մույս թևի վրա էր, այս մույս թևի վրա արդեն դոլարները փրկելու համար ասում են, նա ամենաճղված, պատառոտված, կեղտոտված, որովհետև հիպին, որ կարկատան պիտի ճարի, ոչ չի գնալու կարկատանի համար վճարի, ոնց որ մենք ասում ենք արա կարկատանս չերևա, այս շալվարի այս մասից մի կտոր պոկի, այնպես միացրա, որ էդի փող արժի, նո, ինքդ նստի, ինչ ունես ձեռիդ տակ, են անդեմյատ զիբիլանոցի մեջ մայկայ ակցած, գույնը մայկայ կարմիրա, դեղինա, ջինսիտ է, հենց էդի հենց հայրիկի գլխով է, արի նստի ու դու աշխարհի ամենաուժեղ հիպին ես, այ ժողովուրդ, դե գնա այս մարդը ուղեղը ոնց տված, Անդրանիկը, պատմում էր, հետո լացակումած դիրք ընդունեց, ասացին, դա ոչինչ, փորձի մի կերպով դուրս գալ էլի, հլա ահագին կյանք կա առջևում։ Հիպիզմ։ Լևոնը ինչի էր գնում հիպիզմի ճանապարհով, ով է տվել այդ ծրագիրը փորձված։ Նույն ձեռագիրն է։ Չգիտեմ իշխանությունները ինչքանով հնարավորություն ունեն անալիզ անելու իմ ասածները, բայց գոնե կգտնվեն մարդիկ, որոնք կհասկանան, որ այս իզմերը, որոնք որ խաղում են մարդկային գիտակցության հետ, առանց ազգային պատկանելությունը հաշվի առնելու, նույն տեղից են գալիս։
նույն իզմերն են, զենք միջոց հասնելու համաշխարհային տիրապետության, իսկ միջոցները բազմազան են, մարդիկ, որոնք այդ միջոցները ձեզ կբացատրեն, սահմանափակ են, քիչ են այդ մարդիկ, եւ ձեր վրա մնում է, ձեր սեփական գիտակցությամբ, իմ ասածների վրա խորհել, մտածել, ինքներդ էլ պիտի աշխատեք, առաջիկայում կդնենք նաև, եթե ճարենք, հույս կա ճարելու, պրոտոկոլների հայկական տարբերակը, պրոտոկոլների ռուսական տարբերակը չեմ դնելու, որովհետև պրոտոկոլների վրա, երբ որ բացվեց պրոտոկոլների իսկական դեմքը, անմիջապես հայտարարվեց համապատասխան կողմից, որ դա մեկ չենք գրել, դա գրել է ռուսական ախրանան, ռուսական ախրանան է գրել 1904 թվին, մենք չենք գրել 97 թվին, ախրանան է գրել, այսինքն պատմության աղավաղման փորձը շարունակվել է այն թվերից, հենց որ բռնում ես, ասում ես իմը չի, բայց գործողությունները եւ մեջի գրած չեղածները եւ ամբողջ արարը եւ հիմա էլ շարունակումը, ասում ես, բայց ախր սա ձեր արածն է, չէ, երեսիդ նայում ասում է, չէ, ռուսական է դա։ Եվ պատկերացրեք այս քաոսի մեջ, այս խառնի, ձեր գիտակցությունը ինչքան պետք է պայծառ լինի, ազատ, ոչ հիպիական ազատության, որ կարողանաք տեսնել լույսի ամենափոքր քվանտը, որով լուսավորվում է միջավայրը, եւ դուք պիտի գիշերային տեսողության օժտված ներվային տեսողական համակարգ ունենաք, այլապես մի քիչ ավել լույսը ձեզ կուրացնում է, մի քիչ պակասը ոչինչ չեք տեսնում։ Չգիտեմ ուր կգնա լևոնիզմն ու հիպիզմը, բայց ես այսօր ձեզ պատմեցի, որ դրանք այդ երկուսն են, նույն սանդրի կտավներն են։ Միայն հիպիզմը դրված էր համաշխարհային ժողովրդի զավակների վրա, Լևոնինը դրված հայ ժողովրդի վրա, եւ երբեք հայր Լևոնը մտքով չի անցնի, որ 10 օր հրապարակում դասադուլ հայտարարած ուսանողները հայ ժողովրդի այն զավակներն են, որովհետեւ վաղը երկիր կառուցեն։ Եթե դա երկարաժամկետ մի տարի էլ անցնի, ինչպես Հոլանդիայում հիպիների գոյությունը 2 տարի էլ անցնի, ապա նրանք պիտի պառկեն հրապարակում։ Նրանց կսնի համաշխարհային դրամագլուխը, նարկոտիկներ կբաժանվեն ձրի, իրանք էլ չեն իմանա հեղուկների մեջ, որոնք կխմեն, եւ իրանք բոլորը լցված կլեն ավյունով, էներգիայով, չեն քնում, շարժվում են, պարում են։ Այդ պարերը ինչու հնարեցին, որովհետև խմածների մեջ արդեն կար հիպոֆիզը, հիպոֆիզի հորմոնը, գրգռող նարկոտիկը, որ իրենց պիտի շարժում պահեր, բայց գիշերով երբ որ շարժում լինեն, ինչ պիտի անեն, շարժում պիտի լինեն խանութները ջարդելու ժամանակ, ոստիկանների դեմ, հետևաբար հայտարարվում է, սա պարի և երգի հեղափոխություն է, ով չգիտի այս գիտությունները, մնում է ապշած, սա ասում է, գունավոր հեղափոխություն չի, գունավոր մունավոր, սա պարի երգի է, եւ ինքը իր ձեռքում ունի, ինչ որ ասում եմ այդ ծրագիրը, որ մարդկանց պիտի ցատկոտացնես, որովհետև իրանք ընդունում են արդեն դոպինգները, եւ պիտի ազդես ուղեղների վրա, եւ ինչու է ժողովուրդը այսքան ագրեսոր, 10 օր անց է չի հոգնել, դե թող իշխանությունները գնան եւ հասկանան, իմի բերեն, գլուխ գլխի տան, այս փորձանքից ազատվելու ճանապարհները գտնեն, բայց իմանալով այն բոլորը, ինչ որ ես իրանց ասում եմ, հեշտ չի պրոտոկոլների հետ գլուխ դնելը, ոչ մի բան չի օգնի, որովհետև համաժողովրդական շարժումները
բոլորը նրա ձեռքին են, ընդդիմությունները ձեռքին են, քայքայիչ գործողությունների, հեռահար նպատակների, մեխանիզմների իրագործման ենթածրագրերը ձեռքին են։ Ինչ պիտի անի մի ժողովուրդ, որը զուրկ է դրանցից, գոնե պաշտպանվել կարողանա։ Թույլ տվեք սրանով ավարտել այսօրվա հաղորդումը, կհանդիպենք վաղը, ստեսություն ձեզ։